ձեզ, հոգներ եմ, հոգներ, գնամ պարգեմ ու կնեմ։ Տերևը սսվում էր, դեզ կանգնեց ասեց, ու ոչ արեմ էր հեվում, ես է գնամ ու կնեմ։ Սիտիկը ծլվրում էր ասեց, ոյ ոյ ոյ, այս ոնց արևը չի, ի դրսում չի, ես տերևը չի ծլվլում, մենակ ես եմ գնամ կնեմ։ Հետո նա պաստակը, չոյք էր տարիս գետնի գետնի վրա, մեկ է ասեց, արևը որ չի դուրս կարիս, ոչ է, ոչ է, տերևն է ծլծվում, ոչ ծիտիկն է երկում, ես է գնա ու կնեմ։ Մեկ է որսոր դեկավ, ասեց, ոչ, ոչ արևն է երևում, որ տերևն է ծլծվում, ծիտիկն է երկում, ոչ նապաստակն է վազվզում, մենակ ես եմ ու գնամ կնեմ։ Մեկ է լուսինը ճաքեր էր, ասեց, ուղ ինչ լավա, սաղ կներ եմ բացին ձանիս, ման եմ գարիս երկնքում։